տարբերություն, օրինակ 3 կայացած գուցե տեղերով փոխվեն։ Նա ենթարձակվողի պարտականությունը կկատարի Պետրոս Ավետիսյանը, նա հիմա գնդակով է, վտանգավոր է, արվածում է Պետրոս Ավետիսյանը, շեղ է արված դարպասից, փոխանցում է Ալիք Առաքելյանին, Առաքելյանը դեպի Ռոբերտ Հակոբյանը, փոխանցում, վտանգավոր է Պետրոս Ավետիսյան, ստացվեց Պետրոս Ավետիսյանի մոտ, Պետրոս Ավետիսյան, արվացում է Պետրոսը, նաև Կասպարովը շատ հանգիստ վերցում է գնդակը։ Խաղարկեցին, արված և շատ վտանգավոր էր, Գևորգ Կասպարովը փրկում է իր թիմին, Ռումյան Օսեփյանը վատ չարվածեց, իսկ խաղարկում է շատ գեղեցիկ էր, անուշադրության էին մատնել Ռումյան Օսեփյանին, հիմա Գանձասարի ֆուտբոլիստն է, միայնակ էին թողել և Պետրոս Ավետիսյանը օգտվեց այդ առիթից, անկյունային։ Արված Պետրոս Ավետիսյանն էլ հիմա էլ հարվածում, եթե չեմ սխալվում, կարծես թե դացուց են տալիս Լորին, Շիրակը և ժամանակին ցույց էր տալիս իհարկե, Գանձասարը վտանգավոր է, արված և Դրագոևիչ 11 մետրանոց, 11 մետրանոց է վաստակում Միրան Մանասյանը, իսկ Դրագոևիչը ստանում է դեղին քարտ, հիմա կտեսնենք կրկնապատկերը, Գևորգ Նռանյանը և Օհանյանը հիանալի կոմբինացիա խաղարկեցին, դուրս բերեցին Մանասյանին արվածային դիրք, Մանասյանը գնում էր դեպի գնդակը հետ մղելուց հետո և տեսանք, որ իրոք Դրագոևիչը խախտեց, թույլ չտվեց Մանասյանին հարվածել և հենց Մանասյանն էլ կիրացնի 11 մետրանոցը, դեպի 6-րդ գնդակ այս առաջնությունը, արված 1-0, բացված է հանդիպման հաշիվը, Միրան Մանասյանը խտում է առաջնությունում իր 6-րդ գնդակը, 17-րդ րոպեին Գանձասար կապանը առաջ է անցնում հաշվի մեջ, Միրան Մանասյանը ռմբարկում է ցուցակում հիմա բացարձակ 3-րդ օրիզոնական բարձրացավ, շատ լավ փոխանցում, Առաքելյան, չստացվեց Առաքելյանի արվածը, հիանալի են հնարավորությունների հիմա Ալիքի համար, Կրչյան շատ լավ փոխանցում դեպի Ալիք Առաքելյանը, ինչ է անում Առաքելյանը հիմա, ևս մեկ իրավիճակ, որտեղ կարելի էր հավասարեցնել հաշիվը, Առաքելյանը շտապեց, ուղակի շտապեց, ինչ-որ մտածել էր բավական գեղեցիկ էր, բայց ինչ-որ մեկին պայստայինին նստանից հեռացնում է հիմա, ով է դա, այո, հեռացված է պայստայինների նստարանից Անդրեյ Տալալայևը, գուշակել պետք չէ կարծում եմ ինչ առիթով, փոփոխություն տեղի ունեցավ Փյունիկի կազմում, Ռուսլան Կորյանին փոխարինեց, Ռուսլան Կորյանը փոխարինեց Ռումյան Օվսեփյանին, վտանգավոր է Օհանյան, ևս մեկ փոխանցում և Վարդան Պողոսյանը բարձր արվածեց, վտանգավոր էր, Ավետիսյանը գնդակի մոտ է, փոխանցում, արվածում է Կարլեն Մկրտչյանը անկյունային, Մանասյանը շարունակում է գրողը, Պողոսյան շրջանցում է Պողոսյանը երկուսին, վտանգավոր կարող է լինել, Պողոսյան մտնում է դուգանային հնապարակ, փոխանցում և Կարլեն Մկրտչյանը հեռացնում է գնդակը անկյունային, հիանալի է հիմա խաղում Պողոսյանը, 2-3 ֆուտբոլիստի շրջանցեց, չէր ասնում հետևից ոչ Ռոբերտ Հակոբյանը և ոչ էլ
Սոնդա շրջանց է ծիմա Սոնդան մրցակցի երեք վուտբոլիստների վտանգավոր է Պողոսյան արված Դրագոևիչ Վատը չէր Էրիկ Վարդանյանի փոխանցումը Հակոբյանի հետ խաղացին տեսել էր այդ տեղը որտեղ Մուսոնդա Մուհանյան Մուսոնդա Մուսոնդա Մարտին Գրիգորյան պահում է գնդակը Մուհանյան արված 2-0 Բիլիարդային արված է կատարում Գևորգ Օհանյանը Եվ կրկնապատկում է իր թիմի առավելությունը։ Մուսոնդան գնդակով ապտակ ստացավ դեմքին, բայց դրանով նպաստեց իր թիմի։ Մեջիսլավ Դիմիտրը հաղթեց կանգնելը, մի անգամից խաղարկեցին գնդակը, գնդակը Մարտին Գրիգորյան վտանգավոր է 3-0 Վերջակետ է դնում այս խաղին Անճիշտ վճռում է այս հանդիպման ելքը Մարտին Գրիգորյանի փոփոխությունը գերազանց պարզապես գերազանց մտավ խաղի մեջ Մարտին Գրիգորյանը ֆանտաստիկ 2 գոլային փոխանցում մոտավորապես 10 րոպեվա ընթացքում Վարդանյան, արվացում է Վարդանյանը, չստացվեց, սայթակեց Վարդանյանը, ենչ գնդակը հանգիստ վերցնում է Կասպարովը, բայց մենք խաղ պակաս է անցկացրում Արցախը Հարրատից, վտանգավոր է իմա, Առաքելյան, արված և Գևորգ Կասպարովը տեղում է, իսկ հիմա մենք տեսնում ենք Հոբերդ Հակոբյանի փոխանցումից հետո Ռուսլան Կորյանի չեսեց գնդակը Առաքելյանի համար և վերջինս ձախով գործեց գրավել դարպասը։ Մանասյան անցավ փոխանցումը Ադամյանի, Մանասյանը պահում է գնդակը Անգուլո, արվացում է Անգուլոն և Դրագոևիչը հերացնում է գնդակը։ Կորյան, Վարդանյան, հիմա պետք է հետևի բարձրից փոխանցումը, չկա դեռ Ալեքսի հետ է պայքարով Վարդանյանը շրջանցում է, Ալեքսի վտանգավոր է, 11 մետրանոց, 11 մետրանոց է վաստակում, Էրիկ Վարդանյանը, հենց Վարդանյանն էլ գիրասնի 11 մետրանոցը, Հարվացում է և 3-1 Շատ լավ հարվացեց Վարդանյանը, տեսնում ենք կրկնապատկերը Ուշակել էր Կասպարովը, որ կողմ է հարվացելու Հարվացում է Վարդանյանը, թույլ էր։ Եվ ավարտված է անդիպումը, գանձասար կապանը աղթանակով է գնում արձակուրդի։